Բարև ձեզ։ Ոնց է։ Ինչ է եղավ։ Պատերազմի վիրավորը։ Ինչ բարձր ա չեմ լսում։ Պատերազմի վիրավորը։ Ահա։ Ունեմ մեջքիս փոքրս մեջ բեկոր հիմա դրսում։ Դրսում ես հայտնվել։ Պետք է գնամ։ Քանի տարեկան եք դու։ 43։ Այսինքն տուն չունեք ձեզ։ Հա, տուն ունեք, բաժանվել եք։ Հա։ Հիմա որտեղ եք քնում դուք։ Հիմա ուզում եմ քնեմ Գյումրի։ Գյումրի։ Ընդեղ ինչ, թաք ինչ։ Եղբայրս մայրս։ Թաք իրանց մոտ։ Էր քնամ իրան մոտ։ Եղբայրս էլ է զին հաշվանդամ։ Հա։ Քնդրեի, ինչ որ հնարավոր էր օգնեք, ասնեմ ֆիզիկական չեմ բարում աշխատեմ։ Այսինքն դուք վիրավոր եք պատերազմում։ Այո։ Դուք մի անգամ ուզել եք ինձ օգնել, ես ասել եմ պետք է, բայց հիմա ունեմ տեղակայքը։ Ինչով օգնեմ ես ձեզ։ Ստեղից Գյումրի եք գնում հիմա։ Այո։ Գումարա ձեզ հարկավոր։ Դե որ ձեր հարցերը լուծեք, թիվ ասեք, ինձ հասկանում։ Ես չեմ կարող ինձ ինչ կամ ասեմ։ Շնորհակալ եմ ձեզանից, ես ձեր հետևից։ Գյումրին տուն կա, որ վարձեք ապրեք գոնե։ Չէ, պետքա եղբայրս տանեմ։ Եղբայրս էլ ասեմ հաշվանդամ, ունի 5 անչափահաս երեխա։ Ես քեզ ախպեր նախ հարցերը լուծի։ Շնորհակալ եմ Սեզանից հաջողություն։ Է։ Ոնց է գնաց ասում բոլորից։ Քեզ առողջություն, ախպեր։ Շնորհակալ եմ, աստծո։ Հաջողություն։